Ամարջովա, ուգեն սալմեպետ։ Ամկաց սվերազդրոս վեր շեղատ խոպտի։ Արա, խովարը։ Արա, խովարը։ Ովիցնով դետ էրտվանեց կավուշի վրավի ագենտի, ջեյմս բոնդու առավիձ է։ Իգիվ է ծանցալա էրդի օրի սամ։ Ագենտի սախնի դա Wi-Fi-ս կոտ իմաք էրդի դա եգիվ էր, ուար դամավից կսատույլատ իմաք սորբասինա։ Wi-Fi-ս կատ էր։ Սեգի, ուսպեն է բիտուար դակայումուլի որի էտաս թորմետից լիդան, մեղ սերի ռոյիցոտ էտ վինավարդար, ասարմոմ Մերը մոյի պովետ հայմ է սա ինտերեսով ինպորմաց սակաշտ։ Հելսկասաց իտի ջերջերովի թերապերի, սամագերոտ ոզդաշվիտեն ազէ շեմի ձլիակ, իտխնա ռոգորարի մոբիլուրի, տելևոնի գամորդուլի են գասուլի են Արդիաշի զոգադատ վականսի է բիգուակ արի տավիսուպալի ադգիլեմի, խոտ է ռոգատ մոխույդ էտ, չույն թան։ Ես այգի արձ գանցխատ է բատ, աղջիր դեպատ դա, ես չէ սաբութ է միտա, ովելգարի բյուրոկրատի ուրոկրատի Ուշվ, ինձ արը ամզարդի է շուլց ուրվ խերխըտ ուրալոտ վերապար։ Ես է ատի ջեր, պիրադատ պատոր բապիծինամ, թու ալեպի, այուկրա չասվա, բագաժնից տայխոնը դատովը տխեշտ։ Ագնև, սվիտյութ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 յու Համասիր աթիատաս ուրադավրից խոտա բարացենը, դաշտա որի աթասին է, ուգվ է մետ չէ ապչին, էրդի որի գաջիրու է բուլի, ռոմետի մոտուս։ Համկալակ շիման է, ռոգործի դայից կապոնա, ես եմ ես մատա, գամցգինա Da, kalacev de vinari, vini ko? Narmania. Kamarčova šeni, ko aketem, turbe kalace, rahacem, skogo uketem. Eva to no. Skveri, razgizam, trojico det, razgizam. Razgizam, raz, raz. Razgi. Razgizam. Razgizam te, čer šermit har, tu da vrum, dekali su vlebaši, razgizam te, mene ga tu ne. Ձանց խելակ դա։ Արգ իրատ մատոր դա ուտասետի բարով հասագրիլ եմ։ Ագուստոշի արի վիսրեմա։ Ագուստոշի արի սաստավոր։ Ես այկ խոտ ավուրում է թիմ տեմ ասախլա։ Մետ կեն զեղիցի խոլապերի։ Հաս չամտ, հասուամտ, սատ մի դիկա� Պեխեմ իրոգոր առամ, կացում։ Մեր է թուգա գադմոտ, յորինամի ճակը, պեսկեր գերուն է, միամտերի խանի է, գադմոտ, գիակ է, չու են, հենացուալ է, վեծ եպտ, թկու են նայր, իչկոյի անդա, խտիսնի էր ադամիանևս, մի Հագամախս է, դեմ այն բոկելի եմ, այն բոկելի եմ ումց է, ուդի եմ անդի չմատիչկույ, հերտի չեմ է, դա գամոդիս, իտա իմ գեսրոն լապարակ, ուզան պոյ պոյ սիտպեր, հաղաց եմ, ծրով երուկ եմ ուլով տուարա, մագիստավս, Իկոս, իկոս. Ուստատաց ասի է. Դա իսատա, ու էր չէ է գուս մագալտատք են ուպրոս։ Եսկու է, էր չէ է գուս։ Հո, էր չէ է գուս։ Ասկու է, էր չէ է գուս, զևրա, զուգելի, տախի, դատու չէ է գուադա, ռարի, ամնա չէ ու գու
აი მოკლედ ახლა გავალმებათო და თქვენ იფიქრეთ ამ საკითხზე რა. წავედი ახლა ლათინური ამერიკული ცეკვების წრეზე დავდივარ. ხო და არ მინდა რომ დამაგვიანდეს. ანუ სამეჯიცო ცეკვებზე დადი ხარ? ლათინო ამერიკულზე ძირითადად, ხო. რატო? რა ქვეყანა ხო ხედავ რა ხელა კონკურენცია ქვეყანაში მარტო ტრაკის თამაში გივერიზა ვერა ცოტა შოუს ელემენტები თუ არ გაურია ერთი ორი სამი ასაგები ახლა ასე დავდიო საინტერესო გუდიში მაგრამ მაგი უკაცო მოსასმენი აპარატურა დამჩადა გამოდი ბიჭო მოსასმენი აპარატურა რაკენი ხო მოусმინე და ჩაიწერა ყველაფერი როგორც აჯო სიტყვა სიტყვით მოусმენით მოусმინე მარა ვერ ჩავიწერე რატო ვერ ჩაიწერა და დაიმახსოვრე გამაგები ერთი მამიდაჩების ზაირას ლაპარაკ ზისმე და ტახსობს ეპირად და ამ ხელოვნურ კაცს ლაპარაკ არ უნდა ჩაიწერო და დაიმახსოვრო ბიჭო ვინ არის ეს ვინ არის რა მოსასმენი აპარატურა მქონდა მარა გამექცა თურქეთში რატო? თხილის აგრებადაა ძასული ვალერია რაღაცა და შემომაკედეს ეს. რა? ჩინური მოსასმენი აპარატი რა. დასაგე ჯახვა კაცი ეჯი ჯიბისაგე. აუხნა. რა რატო ვერ მოусმინე? რატო? და რატო ვერ ჩაიწერე? გამიჯდა ელემენტები და რა ვქნა ახლა მე. ზედი ახლა ელემენტი. წამოდი ახლა შენ დაგიჭეჭყა მაგ ელემენტებს. არი არი. გამოდი გარეთ შენ.